միջազգային այդ բաներում, ատյաններում թմբկահարելու է, որ Հայաստանը չի թողնում մարդիկ վերադառնան իրենց հայրենիք, չակերտավոր հայրենիք, ու դա բերելու է նոր էսկալացիայի, դա է բերելու պատերազմի։ Մենք պիտի դնենք, բազմիցս ասել ենք, 1 միլիոն 200 հազար հայերի վերադարձը Ադրբեջան։ Դե եկեք այստեղից բանակցենք, եկեք այստեղից։ Նա ուրիշ հարթակ է։ Արցախցիները ինքնավարություն են ունեցել, իրենց հազարամյա պապենական հողում ինքնավարություն են ունեցել։ Սա անքննելի է։ Արցախցիները պետք է ստանան իրավունքը իրենց պապենական հողեր վերադառնալու, սա անքննելի է։ Կրկնում եմ, 350 հազարին պետք է հակադրվի 1 միլիոն 200 հազարը։